Ողջույն աշխարհի ամենաջան եւ ամենաճաշակով հետեւով ջրելներից։ Ես պատրաստում եի պատրաստել հավի մսով եւ գունավոր բանջարեղեններով շատ համեղ ուտես։ Ու որոշեցի սկսել վլոգ։ Հիշեցնեմ իմ հին հետևորդներին այս ուտեստի մասին, միգուցե չեն կողնորոշում, թե այսօր ինչ պատրաստեն, հուշեմ, իսկ նոր հետևորդներին ծանոթացնեմ այս ուտեստի հետ։ Ու համել կսկսենք նոր վլոգ։ Այսօր պետք է որոշակի պատրաստություններ տեսնեմ մի շատ լավ առիթի համար։ Սիրելիներս, այս ուտեստը մեր տան ամենասիրելի ուտեստներից մեկն է, առանձնապես բարձ չի ինչ պատրաստման գործընթացը։ Մեզ հարկավոր է ընդամենը պարագաները կտրատել։ Իսկ ինչ պարագաներ են պետք, հավի միս, սա շատ լավ լվացված եւ մշակված է արդեն, կարտոֆիլ եւ բանջարեղեններից ինչ որ կցանկանաք։ Իմ սառնարանում ինչ կար, ենեմ օգտագործել այստեղ գազար, սոխը պարտադիր է, լոլիկ, պղպեղ քաղցր, կանաչի եմ վերցրել։ Ամառվա սեզոնին օգտագործում եմ էլ բամիա, էլ բրոկլի, էլ ծաղկակաղամ նույնիսկ։ Ինչ բանջարեղեն, որ այս պահին կարողա չվերիշեցի, ինչ լինում է ձեռքիս տակ, լցնում եմ, ցենք, վերցնում ենք հրակայուն, տարա, իմիջայլոց տարան որքան խոր է լինի, այնքան ավելի լավ, մեծ է, լայն է, բայց խորը չէ, բայց ոչ, առաջին հերթին մի հատ միսիկները աղանենք, սև պղպեղ, կարմիր պղպեղ, սենց բաներ չեմ օգտագործում, դուք եթե ուզում եք արեք։ Եվ հիմա սկսում ենք շարել մեր բանջարեղենները։ Քանի հատ կայլա դափնու տերև դնել, հաճելի համ կտա։ Եվ իհարկե կանաչին։ Այս կանաչից մի քիչ պահում ենք, որպեսզի մատուցելիս էլ շախտանք վրան, այդպես տեսքը թարմ լինի, էլի։ Սա հերմետիկ փակում ենք փայլաթիթեղով։ Եփելու ենք նույն այնպես, ինչպես ես ձեզ ցույց էի տվել խոզի միսը, ինչպես ենք այսպես առանձին-առանձին եփում։ Պետք է լինի հերմետիկ փակ, որպեսզի ոչ մի անցք չմնա գոլորշին դուրս գալու։ Ընդհանուր եփում ենք 1.5 ժամ։ 180 աստիճանի տակ եփում ենք 1 ժամ, վերջին կես ժամը սարքում ենք 200 կամ 220 աստիճան, որ լավ եփվի։ Հերմետիկը մեղմ է ասված, թե գնաց ջերոս։ Ակիններս, իսկ այժմ ես պետք է գնամ տնտեսական խանութ, պետք է մեր տուն գա նաև իմ մատնահարդարը։ Մոռացա վլոգի սկզբում նշել, որ այդ առիթը, որ ասում են, որ պատրաստում ենք, հարսանիքի ենք, թե ում հարսանիքն է, որտեղ է կայանալու, դա արդեն հենց այդ հարսանիքի վլոգում կասեմ, բայց մի խոսքով այսօր պատրաստության ենք, քանի որ վաղը արդեն հարսանիքն է։ Թանկագիններս, խանութից վերադառնալու պես տուն էլ չերթին զուգագուլ բան։ Միշտ եմ օգտվել քոնթե ապրանքանիշից եւ միշտ շատ գոհ եմ, դրա համար էլ այս ու այն կողմ չնկա ու վերջեցի մի հատ սա։ Մի հատ շամպուն, հատ էլ մազի բալզամ, սրանից առաջին հենց այս տեսակից կոնկրետ առաջին անգամ եմ օգտագործում, տեսնենք ոնց կլինի, արդյունքից գոհ կլինեմ թե չէ։ Լիքը մազերի համար բան էր։ Սա ամենօրյա մազակալներ են ու հլե նայեք լիքը գնել եմ, որ հակորի էլի ունենամ։ Այս ստուփով պահեմ։ Ամրակներ, մազի, ես այս ամեն գուսպեցի։ Այստեղ Անդրանիկը արևային լույս էր ամրացրել, պայթեց։
որ ինքը լուսավորումը ոչ հոսանքից սնուցվելով, հա, այլ արևից ստացած ճառագայթները ցերեկը հավաքում է, գիշերը լույս է տալիս։ Սուրպրայզ Անդրանիկի, որոշել եմ, որ այս անգամ բարձրից պոչիկ եմ կապելու, բայց ցենց պոչիկ չէ, լավ գզելու եմ, այսպես որ փորթամ լինի, շատ փորթամ լինի, կտեսնեք թե ինչքան սիրուն է լինելու ու այդ շորը, որը որ ես հագնում եմ, ավելի անրփացնելու բարձր պոչիկը, քան որ թափված լինի ու փակի իր ամբողջ տեսքը։ Մի խոսքով, դրամալ այսպես բաներ եմ առել, որ երբ որ այդպես գզում ես եւ հաստ այսպես պոչիկ ես կապում, ինքը ծանրանում է, ընդհանրապես այսպես հետ է քաշում այդ պոչիկը, որ սրանով ամրացնեմ, համ փարթամ լինի, համ հետ չքաշի։ Ամեն դեպքում մի հատ այսպես մազակալ եմ առել, հələ չգիտեմ որով, որ տարբերակն էլ որ օգտագործեմ, իմ մազը փաթաթելու եմ վրան, բայց որ ամուր պատ։ Ու նաեւ այսպես, արդեն այդ պահին, երբ որ մազերս հավաքելուց ինեմ, կհասկանամ թե սրանցից ո՞ր մեկն օգտագործեմ։ Իմ հետևորդները ճիշտ են նկատել, որ իմ հեծանիվ պարսակի մեջ ցածան զառոցիկ չկա, կոնֆետն էլի ճիշտ է։ Վերցրել եմ նաև այս ծնուցող կրեմը եւ այս ձեռքերի կրեմը, սրանք քերականոջս համար, քանի որ վաղը նաև քերականոջս ծննդյան օրն է, այդ գեղեցիկ կարողության հետ մեկտեղ նաև ծնունդ ենք, որ նվիրեմ իմ հանկագին քերականոջը։ Ուրեմն ասեմ, ինչ է, ապահովում եմ մաշկի վերին շերտի կենսունակությունը, արդյունավետորեն խոնավեցնում եւ պաշտպանում եմ մաշկը խոնավազրկումից, ունի հարթեցնող հատկություններ, ապահովում եմ մաշկի ճկունությունն ու փակությունը։ Ցած բուջուրիկ խոնավեցնող կրեմ է, փակ է, չեմ շատ եմ օգտագործել, լավն է, որոշեցել ավելորդ բաների մեջ չընկնեմ։ Եվ հարսանիքի հետ կապ չունեցող մի բան, ամա, որ փոխեմ, արդեն լավ մեծացել է կարաբար հող, քանի դեռ յեղունգները հարդարված վիճակում չեն, չնայած ձեռնոցներով անելու, բայց ամեն դեպքում այս բաղիկի տնավորելու գործը անենք։ Միջելը ծիրելի հետևորդներ, մենք մեր հայաթում գրքը աղունիկներ են բնակվում, մենք իրենց թողնում ենք ապրում են, ու նոր տեսա հորելի ճուտիկները հանել, ինքան լավն են։ Անդրանիկը ուզում էր իրանց համար պատրաստի բերեր, բույն դնեինք, որ մտնային մեջը ապրեին, բայց որ տեսա զույ էր դրել, ասեցի հիմա հաստատ ձուն չեն թողնում, տեղափոխվեն այնտեղ, թող անեն ճուտիկները վերջացնեն, նոր բունը կարելի է վիճակի մեջ էր։ Ես այ մատատին գտեցի ուրախան։ Մի հատ էլ բերեմ իրան ջրեմ։ Այս հողից կարելի է մի քիչ էլ առնեմ բերեմ։ Այն ծաղիկներից մի քիչ արդեն քչություններ անում են մյուս ալոյեներին, ավելացնեմ։ Վերջ։ Համ ծաղիկն է գող, համ ես։ Քոսուրջը քեզ որ կոմնա հարմար սիրելի հետևորդներ, նայեք ինչ փոփուր բան նվեր ստացա։ Ոնց հասկացում եմ, որ մատնահարդարի առած նվեր է, որովհետև ինչ-որ սենց ստեղծագործական բանի հետ կապ ունի։ Չէ, կեքսիկներ կարելի է թխել, ժելեներ, շոկոլադներ են մեջ լցնում, հալացնում, հա, հետո գաղապարա մեջ ինչ-որ մի բան, չէ՞։ Thank you.
Թանկագիններս այժմ շատ ուշ գիշեր է, գրեթե կես գիշեր է արդեն, և ես դեռ արթուն եմ, չեքավտա, բայց Վահանն էլ արթուն, քանի որ այսօր շատ ուշակ հնել, կեսօրին հետևաբար գիշերվա քունն էլ ուշ ստացվել, ու ես ինձ մի կերպ եմ ոտքի վրա պահում, բայց դեմքի խնամքը շատ պատահել է, այս սկրաբն եմ օգտագործել, դեռ դեմքի յուղային շերտը վերացնի, ծակոտիկները լավ մաքրի, այս խնամքը կատարում, որպեսզի վաղը դեմը հարդարվեմ, տոնայինը լավ նստի։ Այս դիմակից հետո միշտ է էֆեկտը արտակարգ եղել, այնպես որ չեմ զարմանում, որ մա դեմքս էսպես փայլուն է և մաքուր, և նրբակ սուկը, գիշերային առավոտն էլ շատ լավ խոնավեցնեմ, նոր կգնամ, սիրելի հետևորդներ, իմ հագուստ ձեզ այսօր միտումնավոր ցույց չտվեցի, որպեսզի հաջորդ վլոգը ձեզ համար հնարավորինս հետաքրքիր լինի, թե ինչ եմ հագնելու, աչքերի տակի գելներ, առավոտյան շատ շատ վաղ պետք արթնանանք, որ հասցնեմ ամեն ինչ, և առավոտյան արդեն կսկսեմ նորից նոր վլոգ, դա էլ արդեն առանձին հրապարակելու համար, ներողություն եմ խնդրում, եթե այս վլոգը մի փոքր շուտ է ավարտվում, հետել ձերքերին, մազերի հիմա ուղակի չորացրել եմ, լվացել էի և ուղակի վերնով չորացրել եմ, բայց հիմա գնալու եմ ու արդեն լրիվ հարդ մազի հարդուկով հարդուկ եմ, լրիվ հարդ լինի, որպեսի վաղը կողոնում ասպես փորդոմ և ուղիղ երկար պոչիկ կապել, այս քանը, շնորհակալություն եմ հայտնում այս տեսանյութը դիտելու համար, անհամբեր սպասեք հաջորդ վլոգին, իսկ ես սպասելու եմ հաջորդ վլոգում ձեր արձագանքներին, դե սիրելիներս, պաչիկներ, եղեք առողջ և երջանիկ, կհանդիպենք շատ շուտով, բակա!